Ես բացառիկ հնարավորություն եմ տեսնում, որ 2026 թվի խորհրդարանական ընտրություններով հունիսի 7-ին հնարավոր են Հայաստանում որակական փոփոխություններ կամ իշխանափոխություն։ Մեծ հնարավորություն եմ տեսնում։ Իհարկե, դա չի նշանակում, որ մենք բոլորս պիտի նստենք եւ սպասենք հունիսի 7-ին, որ մի հրաշք պիտի ունենա, տեղի ունենա։ Որպեսզի տեղի ունենան փոփոխություններ, պետք է Հայաստանում առաջիկա 2-3 ամիսներին ձևավորվեն կոնսոլիդացիոն մի քանի կենտրոններ ընդդիմադիր, այդ գործընթացը կարծես թե ընթացքի մեջ է, որոնք հասարակության մեջ հավատ կծնեն առ այն, որ ընտրությունների կամ քվեարկության միջոցով հնարավոր են փոփոխություններ։ Այդ հավատը եթե հասարակության մեջ սերմանվի, հավատացեք, Նիկոլ Փաշինյանի վարկանիշը այնքան գահավիժած է, հասարակության փոփոխությունների ձգտումը այնքան մեծ է, որ փոփոխությունները կլինեն։ Այս վիճակում, այո, ընդդիմադիր սեգմենտները, նաև մեր կուսակցությունը, շատ անարդյունավետ ենք աշխատել եւ դեռևս հասարակության մեջ այդ սպասումները չկան։